կոնկրետ չեմ կարող ասել ինչքան գումար է ինձ անհրաժեշտ երջանիկ լինելու համար, որովհետև նման սահմանումներ չեմ դրել։ Գումար այդքան էլ պետք չի երջանիկ ապրելու համար, ուղղակի պետք են այն մարդիկ, ովքեր որ անհրաժեշտ են ինձ երջանիկ լինելու համար։ Ինձ այս պահին ամենաշատը լավ աշխատանք է անհրաժեշտ, որպեսզի կարողանամ իմ մինիմալ ծախսերը ապահովել։ Ոչ թե ինչ-որ հարստության համար չափանիշ, այլ որ բավարարի նորմալ ապրելու համար։ Երջանիկ լինելու համար ինձ գումար պետք չի, դա հասկացել եմ տարիների ընթացքում, դա փոքր ժամանակ էր, երբ որ մտածում էի լիքը գումար ունենամ, տուն կառնեմ, ավտոմեքենա կառնեմ, դա տարիների ընթացքում հասկանում ես, որ այդքան էլ կարևոր չի երջանիկ լինելու համար, բայց ամեն դեպքում գումարը ոչ մեկին էլ ըստ էի խանգարի։ Այնքան գումար ինձ պետք կգա, որ կարողանամ այս պայմաններում հոգալ իմ բոլոր ծախսերը, ընտանիքիս օգնեմ։ Իմ համար ընտանիքի կարիքները, եւ եթե ավել, այսպես ասած, ունենամ այնքան, որ կարողանամ օգնել, մեծ սիրով կօգնեմ մարդկանց։ Այս երկրում կան լիքը մարդիկ, որ հաստատ ուտում են օգնության կարիք։ Հաստատ կօգնեի քաղցկեղով հիվանդ երեխաներին։ Շատ գումար պետք չի, որպեսզի չիմանաս այն ինչպես ծախսել, պետք է այնքան, որ դու կարողանաս բավարել բոլոր պահանջմունքները, դրա հետ մեկտեղ նաև չմտածել, թե վաղը ինչ ես անելու, եթե այսօրվա քո գումարը վատնես լիովին։ Ես մասնագիտությամբ արվեստաբան եմ, եթե իրոք այնքան շատ գումար լինի, որ ես կարողանամ արվեստանոց բացեմ ու արվեստագետների նկարները կարողանամ իմ արվեստանոցին տեղավորեմ ու դրանցով ինչ-որ մի բանով օգնեմ իմ երկրի արվեստագետներին, մեծ սիրով կանեմ։ Գումարը ճիշտ է պետք գա, որ գործը ունեմ, նոր խումբ կներդրեի Հայաստանում անիմացիայի։ Գումար երբեք շատ չի լինում, այսպիսի մի արտահայտություն կա, որ շատ արդարացված է։ Իսկ թե ինչ կանեի այդ գումարը, միանշանակ կտա այն մարդկանց, ովքեր դրա կարիքը ավելի շատ ունեն։ Չի մասին ես մեծ չափի գումար եմ ուզում, բայց ինչ որ պահուստ ուզում եմ ունենամ իմ համար, որպեսզի կարողանամ ապագա մասնակցության համար ինչ որ լավ բաներ ստեղծել, որ ամեն ինչ լավ լինի, համ իմ ընտանիքի համար, համ իմ ընկերների համար, որ կարողանամ ամեն ինչը ոգնել։ Ինձ գումարը ընդհանրապես հարկավոր չի երջանիկ լինելու համար։ Ես ունեմ լավ ընկերներ, լավ ծնողներ, լավ շրջապատ, ինձ այդ ամենը առայժմ բավական է։